Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք նորից մի թեմայի շուրջ, որ այդ թեմայի շուրջ մենք շատ անգամ խոսացել ենք սիրելիներ, շատ-շատ անգամ։ Սա կնոջ վրա ով է, կնոջ թեմայի վրա ով է, որ ես չեմ ուզում, որ այս թեման հերեսցեցան կլինի սիրելիներ։ Չեմ ուզում, որ հերեսցեցան կլինի այս թեման։ Չեմ ուզում, որ անընդհատ այնքան բաներ, այնքան թեմաներ կա Աստվածաշնչի մեջ կնոջ մասին, որ եթե մենք խոսանք, ավարտ չկա սրան։ Վիճաբանության հարցեր են անընդհատ։ Բա այնտեղ սենսա գրված ընդերն ես, բախի սենս։ Միայն մի ճանապարհ կա այս հարցը հասկանալու համար, միայն մի ճանապարհ կա, որ հոգեով հասկանանք, որ սուրբ հոգեով հասկանանք, սուրբ հոգեով քննենք իրեններ, այլապես ուրիշ իրավիճակ, ուրիշ ձև չկա հասկանալու։ Անընդհատ վիճաբանություններ կլինի, չգիտեմ, չեմ հասկանում, հարց են տվել ինձ կնոջ վրա, լավ, եկեք աղոտ կանենք, թող իրականում Աստված մեզ առաջնորդի, Սուրբ Հոգին մեզ առաջնորդի, որպեսզի հեռու մնանք այդ խավար հասկացողություններից, մի հասկացողություն այսպես ամ եգնես ու բոլորը Աստվածաշնչից։ Սա կարծես թե, հասկանում եք, խառնաշփոթություն է մեր մեջ առաջացնում, և այդ խառնաշփոթությունով մենք սկսում ենք շարունակել մեր հավատքի կյանքը, այսինքն պաշտել Աստուն։ Ես Սատանան արդից օգտվելով այս մեր խառնաշփոթ իրավիճակի մեջ անհավատություն առաջացնում։ Մենք չենք հասկանում, մենք չենք զգում, ահ, այն ինենց հասում, այն ինենց, այն եղբայրն ինենց հասովորցնում, այս մյուս եղբայրը սենց, մենք սենց ենք մտածում մեր մեջ, միգուցե չարտահայտվենք էլ, ոմանք շատ-շատերը չեն էլ արտահայտվում, բայց իրանց մեջ անպայման այդ միտքը գալիս է, մի տեղ սենց ա գրված, մի տեղ նենց, ով գիտա եսի մեզ, դել տենց ա թե չէ, ու այսենց թերահավատություն, թուլասրտություն առաջանում մարդկանց մեջ։ Դա անումա Սատանան, ես նորից եմ ասում ձեզ, դա անումա ձեր տգիտությունը, դա անումա Աստուն հակառակ, արդարությանը հակառակ միտքը, որը մարմնավոր միտքն ա։ Դրա համար ես ձեզ ասում եմ, անընդհատ եմ ասում, խնդրում եմ, փորձեք տեսեք, հոգևոր քննեք, հոգևոր հասկացեք։ Եթե հոգևոր էլ չեք հասկանա, ուրեմն ձեր ժամանակը չի, ուրեմն ոնց կա կնենց, ոնց գիտեք կնենց արեք։ Խառնաշփոթություն երբեք Բաբելոն մի ստեղծեք ձեր մեջ, սիրելի քույրս և եղբայրս, որովհետև այդ Բաբելոնը նորությամբ կրկնում, վերջը Բաբելոնի տանումը անհավատության, անհավատության, հիասթափության, գայթակղության, թերահավատության, թուլասրտության։ Աստուն աչքերի մատերի արանքով նայելու է տանը, մատերի արանքով ենք մենք նայում Աստուն, պաշտամունքի տեղը գնալով մի երկու երգ ենք երգում, աղոթք ենք անում, բայց գալիս ենք, ոնց որ մեր պարքը կատարեցինք եկանք, այսպես մատերի արանքով ենք նայում Աստուն։ Դա հենց մեր մարմնավոր քննությունն է, մարմնավոր հասկացողությունն է, Սուրբ Հոգին չընդունելն է, Սուրբ Հոգեով չառաջնորդվելն է, այդպես իրավիճակ ստեղծում ամեն մի հոգևորի մեջ իրեններ։ Լավ, եկեք աղոթ կանենք, իրոք, եթե Աստված չառաջնորդի, եթե Աստված բաց չանի մեր մտքերը, եթե մենք սրտով ամբողջապես չնվիրվենք Աստուն, Աստված բաց չի լանի մեր մտքերը, սա էլ իմացեք, սա էլ է կանոն Աստվածանից տրված։ Դրա համար մեր սրտերը Դավիթի պես բաց անենք, որ Աստված փնտրի ու քտնի մեզի, Աստված անպայման կքտնի ու կկանչի մեզի։ Լավ, աղոթենք, փառք ես ամենակարող իմ Աստված, օրհնել մեր հայր, մենք շնորհակալ ենք քեզանից, Եհովա կենդանի մեր Աստված, երկնքում բնակվող մեր Տեր, որ դու ուզում ես, որ մենք նմանվենք քեզ, ուզում ես, որ մենք սուրբ լինենք այնպես, ինչպես որ դու ես սուրբ իմ հայր, ուզում ես, որ մենք ճիշտ պահենք և կատարենք քո ամեն մի պատվիրանները, քո ամեն մի օրենքները, քո ամեն մի խոսքը, ուզում ես, որ դու փառավորվես մեզանով իմ հայր, օգնիր մեզի, որ մենք փառավորվենք քեզանով, Սուրբ Հոգի տուր մեզի, որ հավիտյանս հավիտենից մեր հետ մնա, միակ ընդհատ մեզ չթողնի, ոչ մի Բաբելոն իրավիճակ չստեղծվի իմ քուր ու եղբայրների մեջ իմ հայր, ոչ մի հավատացյալի մեջ թող Բաբելոն չլինի իմ հայր, ամեն խոսքը, որ կարդում են, թող լիարժեք հասկանան, ընդունեն, որպես քո բերանից դուրս եկած խոսք, որպես մեզ փրկության առաջնորդող խոսք, որպես մեր կյանքին, մեր հոգիներին ազատագրում տվող խոսք, օրհնել իմ Աստված, ոչ թե խառնաշփոթություն, ոչ թե բաբելոնյան վիճակ, իմ Տեր, փառք ես, խնդրում եմ, դա դու կարող ես անել, և դու անում ես էլ, դա ամենակարող իմ Տեր, ուստի մենք միայն քեզ ենք հուսացած իմ հայր, փառք եսի, ամեն բանի մեջ դու փառավորվիր, մեր սրտերի, մեր մտքերի, մեր կյանքի մեջ իմ հայր, ամեն, ամեն։ Ես կկարդամ հիմա հարցը, տեսեք, մի հոգի այսպիսի հարց ա ուղել ինձի, բարև ձեզ արկածի եղբայր, գլխաշորի մասին գրված է
առաջի կորընթացիների 11-16-ում։ Այստեղ շատ պարզ գրված է ու վերջ։ Ես երևի խոսացել եմ գլխաշորի թեմայով, ես չեմ հիշում որ բանից ելնելով այս հարցը տվել, որ տեսա հոլովակը դիտելուց հետո, բայց ստեղ ասում ախր 11 կորընթացիների 11 առաջինում շատ պարզ գրված է գլխաշորի մասին։ Ես ուզում եմ ամենքի շինության համար կարդալ կորընթացիների 11-րդ գլուխ, 1-16-րդ խոսքերը, առաջի կորընթացիների մեկից մինչև 16-րդ խոսքը, սիրելիներ, խորհուրդ կտամ, որ դուք էլ կարդաք, մի քանի անգամ կարդաք, ամեն խոսքի վրա, ամեն մտքի վրա անդրադառնաք, ուշադիր լինեք, մտաբերեք, լավ որոճակ ու նոր ուտեք այդ խոսքերը, սիրելիներ, աղոթքով կարդացեք, աղոթքով հասկացեք, որովհետև մի փոքր ուրիշ հասկացողությունը մարդուն տանում արդեն լրիվ ուրիշ ուղությամբ։ Եթե ես հենց հիմի ստեղից դուրս գամ կողմնացույցով, որ պետք է ես ուղիղ գնամ, ենթադրենք 100 կիլոմետր, որ հասնեմ իմ նպատակակետին, եթե ստեղից սկսված մի սանտիմետր ես թեքեմ իմ ուղությունը, մի սանտիմետր, 100 կիլոմետրի վրա կիլոմետրներով հեռու ես կգնամ իմ նպատակակետից, կիլոմետրներով ես ու լրիվ ուրիշ վայրում կհայտնվեմ։ Դրա համար պետք չի մի կետ կամ նշանակիր անգամ օրենքից բաց թողել, զանց անել, չհասկանալ կամ, պետք է բոլորը կատարվի, պետք է բոլորը հասկանանք, մենք սիրելիներ։ Սիրելի հարցվող, կարծում եմ ես կորընթացիների հետ ձեր ասած տեղը, որ տեղ ախր շատ պարզ գրված է, ես այսքան կարդացել եմ, շատ պարզ եմ կարդացել ու պարզ եմ հասկացել, ախր դուք ինչի՞ չեք պարզ հասկանում։ Տեսեք, Պողոս Առաքյալն ասում է, ինձ նմանվող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսին։ Արդ գովում եմ ձեզ եղբայր, որ իմ ամեն բաներում հիշում եք, իմ ամեն բաները հիշում եք և ինչպես պատվիրեցի ձեզ, այն պատվերները պահում եք, բայց կամենում եմ, որ դուք գիտենաք, թե ամեն մարդու գլուխ Քրիստոս է, ուշադիր եղեք սիրելիներ, ես կամենում եմ, որ դուք գիտենաք, իր խոսքը ասելուց առաջ, ասում եմ, ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ ամեն մարդու գլուխ Քրիստոսն է, և կնկա գլուխը մարդը, կնկա գլուխը մարդն է, մարդու գլուխ Քրիստոսն է, և Քրիստոսի գլուխը Աստված։ Ամեն մարդ, երբ որ աղոթք է անում կամ մարգարե անում է և գլուխը ծածկած ունենա, անպատիվ է անում իր գլուխը, և ամեն կին, երբ որ աղոթք է անում կամ մարգարե անում է բաց գլխով, անպատիվ է անում իր գլուխը, ով էր իր գլուխը, ամեն կնոջ գլուխ մարդն է, կնոջ գլուխը մարդն է, կնկա գլուխը մարդն է, իսկ ստեղ ասում է, երբ որ կինը բաց գլխով մարգարեանա կամ աղոթի, անպատիվ անում իր գլխին, որը ով էր իր մարդը, ախր շատ պարզ է գրված, մենք մատերի արանքով արեք չնայենք, արեք մի հատ ուշադիր նայենք, սիրելիներ, երբ որ կինը աղոթք է անում կամ մարգարեանում է բաց գլխով, կնոջ գլուխն ով էր, մարդը, անպատիվ է անում իր գլուխը, վանսը միևնույն է, թե ացիլված է, երբ որ կինը գլուխը բաց է աղոթք անում կամ մարգարեանում, անպատիվ է անում իր գլուխը, իր գլուխը ամուսինն է, իրեն է, նայեք, կինը, շատ են խոսած այս թեմայով, բայց նորից կասեմ, կինը մեծ հանկությունն է, մեր մեջ կա մարդ, որը Աստծո պատվիրանները լսում է, ընդունում է, և մեր մեջ կա կին, ցանկություն, որ այդ պատվիրանները ցանկանալով պետք է պահի ու կատարի, այսինքն պետք է ինքը լսի մարդուն, պատվիրանները մարդուս պետք է լսի ու ցանկությունով կատարի, այսինքն սիրով կատարի այն, սա բոլորը մեր մեջ է, մենք լսում ենք, մեր միջի մարդը, Ադամը, լսում է Աստծո խոսքը, կարդում ենք Աստծո պատվիրանները, լսում ենք, բայց ցանկություն չունեմ կատարելու, այսինքն կինս չի ցանկանում, սա հոգևոր մտքեր ու խորհուրդներ են, ֆիզիկական մարմնավոր կինը, սիրելի քույրիկ, սիրելի եղբայր, սիրելի քույրիկ, ավելի ճիշտ, ձեզ չի վերաբերվում սա, քույրիկներին չի վերաբերվում, մեր կնոջը Աստված հոգի է, հոգևոր մենք պետք է հասկանանք, կինը թող գլուխը ծածկի, որը իր գլուխը իր ամուսինն է, այսինքն մարդն է, Ադամն է, իսկ մարդը Ադամի գլուխը, Քրիստոսն է, պետք է բաց թողի իր գլուխը, անպատիվ կանի, որ ծածկի իր գլուխը, կինը երբ որ գլուխը բաց աղոթք անի, այսինքն երբ որ մարդուն իր
Ինչա նշանակում բարձ կամ փակել, ծածկել, շուկ գցել մի ուրիշ տեղ ասմա, գլխաշորի մասին ոչ մի բան չկա գրված, ծածկոց։ Երբ որ իմ միջից հանկությունը ինձի բաց անի, ես իրա գլուխն եմ, իմ միջից հանկության գլուխը ես եմ, իմ տղամարդն է, իմ ներսի Ադամն է, եթե ներսից Ադամին բաց արեց իրա գլուխը, Ադամին, եթե բաց արեց, Ադամը մեղքերով լի է, անպատիվ անեմ իրա գլուխը, դրա համար ծածկա, իսկ Ադամը իրա գլուխը չպետք է ծածկի, որովհետև իրա գլուխը Քրիստոսն է, այսինքն ասում են խոսքերն է, որ ստանում է Աստվածանից, իսկ Քրիստոսի գլուխը արդեն Աստված է։ Ասում եմ, եթե կինը գլուխը չծածկի իրա, այսինքն ամուսնուն չծածկի, ավելի լավ է իրա մազերը կտրի, քաչալանա, ացիլի։ Այսինքն, տեսեք, ինչ է նշանակում, եթե ես գլխի շոր գցեմ, այդ հրտկից մազերը ացիլված լինի, չլինի, ով պետք է տեսնի կամ ով պետք է իմանա։ Իսկ եթե Աստծո կանքն է, Աստծո ցանկությունն է, դա պետք է մենք հասկանանք, ինչի համար Աստված տենց ուզում։ Մազ խորութն էլ, մազի մասին շատ են խոսացել, երևի Սամսոնի մազին էլ են խոսացել, մազը շնորքն է մարդու, կինը իմ ցանկությունը, մազերը չպետք է կտրի, այսինքն իրա շնորքը չպետք է կտրի, իրա ցանկությունը իմ ցանկությունը, երբ որ ես ցանկանում եմ, չէ ասում, պետք է չգցեմ ինձի շնորքից, հասկանում եք, մազը ծածկոց է, կնոջը տված, կկարդանք ես սա, ես հանել եմ այդ համարներն էլ նույնպես, մազը ծածկոց է, կնոջը տրված, դրա համար մազը մերկությունն է ծածկում կնոջ, այսինքն մեղքերից ծածկում է մեղքերը կնոջ, մազ հասկացողությունը շնորհն է, նորից եմ կրկնում, մազը անընդհատ աճում է, լուբոյ մարդու գլխի մազը անընդհատ աճում է, անընդհատ սենց վերև չի աճում, խոնարհվում է, ցած է իջնում ամեն աճելուց, այս խորհրդապատկերն է, որ մեր շնորհքն է մազը, մազին կտրում ես ցավ չի զգում, երբ որ ինձի մեկը անպատվում է, անարգում ասմա, շեղված, մոլորված է, ես ցավ չեմ զգում, ես լացով աղոտք եմ անում իրանց համար, ես չեմ վիրավորվում, երբ որ մեկը ինձի գովում է, ինչ լավ եղբայր է, ինչ լավ սես բաներ անեմ, ես չեմ հպարտանեմ, այսինքն երբ որ օծանելիքով մազերը օծում ես, մազը չի հպարտանեմ, շնորհքը չի հպարտանեմ, Աստվածային շնորհքը այդպես է, խորհրդապատկերում է մազը, և մազը մեր պետք է երկարելնի, այսինքն կնոջ մազը, իմ ցանկության շնորհքը պետք է երկարելնի, իմ ցանկությունը, ես որ մեկին նատահկատի մի կտոր հաց եմ տալի սովածի, ես չպետք է հպարտանամ, պետք է իմ մազս երկարելնի, այսինքն ես պետք է շնորհք ունենամ, սրտով այսինքն պետք է տամ, շնորհքով պետք է տամ, մարդկա ցույց տալու համար է տալի, իրա մազերը կարծես թե ացիլված ա, եթե ցույց տալու համար ասեմ, մազ չունի ուրեմ, քաչալ է ինքը, այսինքն շնորհք չունի, ցուցադրական է իրա շնորհքը, գլխի շոր գցածելի տակից քաչալ եմ ես, ի՞նչ տարբերություն, շոր գցեմ թե չգցեմ, ես ուզում եմ, որ մաներ խորհեք, խորհեք, մտորեք ես խոսքերը, որ խորապես հասկանաք, սիրելիներ, եթե հոգիով խորհեք շատ պարզ հանգիստ կհասկանաք, սակայն մարդին պետք չէ, որ իր գլուխը ծածկե, որովհետև Աստծո պատկերն ու փարթն է, բայց կինը մարդի փարթն է, տեսեք, մարդը ինչի համար իր գլուխը պետք է ծածկի, իմ միջի Ադամը խի ծածկի իր գլուխը, որովհետև իր գլուխը Քրիստոսն է, դրա համար Քրիստոսին մենք ոչ ծածկենք, Քրիստոսը ինչ կա ասու բերանից դուրս եկած խոսնա, մեր փրկիչն է, ինչ կա են ներկայացնում ենք, սրբություն է Քրիստոսը, և չենք ծածկում այդ սրբությունը, իսկ Ադամը մեր միջի, սրբություն չի, մեղավոր մարդ է, դրա համար կինը ծածկում Ադամի գլուխը, քանզի ոչ թե մարդն է կնկանից, այլ կինն է մարդից, և որովհետև ոչ թե մարդը կնկա համար ստեղծվեցավ, այլ կինը մարդի համար, նրա համար պետք է, որ կինը շուկ դնե գլխի վրա հրեշտակների համար, սա շատ խորը միտք է, սիրելիներ, խորը միտք է, ես որ սկսեմ էսի բացատրել, երևի ժամանակը հեշտ չէ հերիքի, հրեշտակների համար գլխին շուկ է գցում կինը, բայց դարձյալ ոչ կինը առանց մարդի, ոչ էլ մարդն առանց կնկա, տերում է, որտեղ ինչպես որ կինը մարդից է եղավ, այնպես էլ մարդը կնկա միջոցով, բայց ամենը Աստվածանից, դուք ինքներդ դատեցեք, մի կնկա վայելում է, որ չծածկված աղոտ կանե Աստծուն, կամ հենց բնությունը ինքը չէ սովորեցնում ձեզ, որ եթե մարդը երկար մազեր ունենա, այն անարգանք է նրան, բայց եթե կինը երկար մազեր ունենա, այն փառք է նրան, որովհետև երկար մազերը հագուստի տեղ է տրված նրան, տեսեք, եթե մարդը երկար մազ ունենա, անարգանք է այդ է իրան, այսինքն, երբ որ իմ միջի Ադամը
շնորհքը իր ադամի երկարացնի, դա անարգանք է իրան, ինչի համար, մի քիչ առաջ ասեցինք ադամի մեջ բարի բան չկա, ադամի մեջ ոչ մի բարի բան չկա, եթե ադամը իր շնորհքը ավելացնի, դա կեղծավորություն կլինի, մազերը եթե երկարացնի, մտում շնորհքն, դա կեղծավորություն կլինի, դրա համար ադամը պետք է մեռնի, Քրիստոսը իր գլուխն է, որ պետք է ապրի, մեր ադամը, մեր միջի հին մարդը, ոչ մի հպարտանալու, ոչ մի շնորհք չունի, մազերը, եթե երկարացնի, անարգանք է դա, դա ադամի շնորհքը չի, դրա համար ադամը մեր պետք է մեռնի, ամբողջապես պետք է մեռնի, ու երկար մազերը անարգանք է իր համար, շնորհք ցույց տալը, որտեվ ինքը շնորհք չունի, աստվածային շնորհքն է հետի, իսկ կինը, որ երկար մազերն ավելացնում, նա ցանկությունն է, կնոջից շատ բան է կախված, իրելի քուրիս եւ եղբայրս, ես նկատի ունեմ ձեր միջի կնոջից, ձեր միջի ցանկությունից շատ բան է կախված, ձեր միջի ցանկությունը, դու կարող ես քրդինք թափեք, ջան քանեք, ենթադրենք փող աշխատեք, մի $1000 փող ունենաք, ու տակ եկեղեցուն կամ տակ մի հատ ուրիշ մեկին, չէ, աղքատի կամ սողացի $1000-ը, բայց եթե դու ցանկությունով չտաս, այն կինը չհամաձայնվի քո հետ, չտա, դες մարդն էլ կինն էլ ասում բայց տերով, եթե կինը չտա այդ ցանկությունը չունենա իր մեջ, այդ քո փողը $1000-ը հեչալ դեմ, կնոջից հա կախված, դու կարող ես զորրով տաս, բայց ցանկությունը չուզենա, դա լավ է, վարժություն է, վարժություն ես անում, հոգևոր վարժություն ես անում, կգա ժամանակ, որ կինդ կհնազանդվի արդեն այդ քո վարժությանը, բայց այդ արածը, քանի որ դեռ ցանկությունով չի, ձեր կնոջ ուզածով չի, դա չի համարվում գործ ասու առաջին, կինը շատ կարևոր է մեր ցանկությունը, ես գիտեմ մարդ, որ ես էլ եմ հավատացյալ, ես էլ եմ հոգևոր, բայց չի ցանկանում հավատացյալի հոգևորի այն կանոններն աստվածային, որը պահանջվում է իրանից, չի ցանկություն չունի իրան, ինքը շատ, մենք հավատում ենք վերջ, իր ցանկությունը մղում աշխարհասիրությանը, հասկանում եք, ցանկությունն ամեն բանի գլուխը, մեր միջի ցանկությունը, ամեն բանի մեղքին տանողը, փրկությանը տանողը ցանկությունն է, դրա համար ասեմ կին, ցանկություն հնազանդվի քո մարդուն, որտեղ քո մարդը Քրիստոսին է հնազանդվում, հնազանդվի, իմ միջի ցանկությունը, որ հնազանդվի ինձ, իմ գլուխը Քրիստոսն է, Քրիստոսի խոսքերն են, այսինքն Քրիստոսի խոսքերը կատարի կինը, այսինքն իմ առած ողորմությունը կնոջով կլինի, հենց ցանկությունով կլինի, հոժարությունով կլինի, իմ առած գործը կլինի արդեն ընդունելու ասա առաջին, ընդունելի ասու առաջին, սա խանգարում է ֆիզիկական կնոջ հետ, մի շփոթեք երբեք սրան, ֆիզիկական կինը նույն ասու պատկերով ստեղծված է, ոնց որ մենք ենք ընենցել ինքը, մի փոփոխությամբ ինքու արու որդեցնության համար, վերջ, ֆիզիկականը, մնացած ամեն տեսանկյուններից մենք նույնն ենք, մեր մտածելա ձևով, մեր խոսալով, մեր կերակուրով, նույնն էլ անասունների մեջ կա եկուարում, անասնական աշխարհի մեջ էլ կա ֆիզիկական եկուարում, նրանց ո՞ւմ է պետք, դրանց համար էլ չեմ հասկանում, աստված պատվիրան տվե, որ եկուարույա ստեղծե, կամ եթե բազմանալու հարցներ, ես չեմ, չկա այդ հասկացողության ոչ մի բան չկա, պնդելու, խորանալու, մարմնավոր, չգիտեմ ինչ վարդապետություններ ծնելու, առաջացնելու, ոչ մի բան պետք չի, իրեն հոգևոր հասկացեք դու, ու դու կտեսնեք կյանքը, կտեսնեք իրական ասող խոսքը, եւ վերջապես 16-րդ խոսքն ասում է, բայց եթե մեկը կամենում է հակառակվել, մենք այդպիսի սովորություն չունենք, եւ ոչ էլ ասո եկեղեցիները, ասո եկեղեցիները հակառակվելու սովորություն չունեն, բայց շատ մարդիկ հակառակվում են, ոչ գրված է, հեսա գրված է, բայց դու գրվածը չես հասկանում, չհասկանալու պատճառով, քո չհասկանալու պատճառով հակառակվում ես, իսկ Պողոս հրակյալն ասում է, մենք հակառակության բան չունենք, սովորություն չունենք, այսինքն հոգին հնազանդ է, հոգի խելոքը եկուն հոժարա, չի հակառակվում, այն մարդն է հակառակվում, որ մարմնավոր է, ստիպում հակառակվում, ասենց ասես պետք անեք, ահա գրված է, դա մարմնավոր է, մենք այդ սովորությունը չունենք հակառակվելու, սիրելի քուրս կամ եղբայրս, երևի քույրա գրես մասին կամ եղբայրա գրես, չեմ հիշում, երևի իր կինը գլուխը կամ բաց չի արել կամ պետք է բաց աներ, կնոջ համար գրե կամ հենց քույրիկը իր համար գրե, ես չգիտեմ, համենայն դեպս սենց թենեն, սիրելիներ, նայեք, դուք եթե ձեր եկեղեցին գցում է գլուխը գլխների շոր, գցե, դրա մեջ վատ բան չկա, ես նորից եմ կրկնում, դա հակառակը շնոր, խոնարհության շնոր կամ հատ ձև է, եթե մի կին գա, գլխին շոր չլինի, բայց կարող ավելի հեզու խոնարհելնի, քան 10 հոգի, որ գլխներին շոր են գցե, կարող եմ ասեմ, տեսեք, այն մաքսավորիում եղավորի աղոտքը, սիրելիներ, մաքսավորը շեշտում էր, ծոմ եմ պահեմ,
եկեղեցին գնեմ, աղոթք եմ անեմ, տասանորդ եմ տալիս, ես թվում էր իր արածները, սրապես չէ, տես ինքը տեսքով էր, գլխին շոր կար, ամեն շնորհքը կար Աստվածանից, որ պատվերները, որ տված էր իրան, ինքը բոլորը կատարում էր, բայց արդարացած գնաց տուն էր մյուսը, որ անդադ ասում էր ես մեղավոր եմ, հասկացեք, ստեղ գլխի շորը չի արդարացնում քեզի, ստեղ արդեն քո հոգինը արդարացնում, իսկ հոգին պետք է քո կինը, կնոջ, ֆիզիկապես կնոջ, ներսի կինը, այսինքն ցանկությունը իրա, պետք է խոնարհվի, պետք է իրա ամուսնուն, Ադամին ծածկի, տեսեք, այսօր մարդիկ կան ասում են, դե Ադամ ենք, էլի ադամական եկած մեղքն ենք, մեղք ունենք մենք, ոնց կարանք մենք մեղք չգործենք, ինքը իրա գլուխը բարձրում է ինքը, ինքը իրան մեղավոր ու չգիտես ինչ ա ցույց տալի մարդկանց, սա անարգանք ա Աստծո առաջին, պետք չի սա, դե Ադամից ենք եկել, էլի Ադամի մեղքն ա եկել մեր մեջ, մեղավոր ենք, Ադեմ արունի մեջ ենք, պետք է մեղք գործենք, բարձր անեմ Ադամին, ծածկեք այդ Ադամի գլուխը, մենք սուրբ ենք, մենք սուրբ ենք, Պողոս առաքյալն ասեց, ես Քրիստոսին եմ նման, դուք էլ ինձի նմանել եք, հենց առաջի խոսքը նոր կարդացի, մենք էլ ենք Քրիստոսին նման, մենք Աստծո որդիներ ենք, ուր ես մեր կաստեմ քեզի, գլուխդ քեզ բացանեմ, այ կին, այ տգիտություն, մի բացառեք ձեր գլուխը, մենք Աստծո որդիներ ենք, մենք հզոր զորավորներ ենք, Քրիստոսը մեր համար խաչելավ, Քրիստոսը մեր համար մահացավ, մենք սուրբ ենք այսօր, իսկ մենք այն նախկին Ադամին հանում ենք գլուխը, մեր կաստում ենք, դե մեղավոր ենք, մարդ ենք, մեր մեղքերը արդարացնելու համար, պետք չի սա, սիրելի քուրիս եւ եղբայրս, իսկ այն, որ դու կոնկրետ ստե շատ համարներ եմ հանել, չգիտեմ ժամանակը կհերիքի թե չէ, այն, որ ասում եք, ախր գրված ա, գրված ա, սիրելիներ, գրվածը գրված ա, ես ընդունում եմ ամեն գրված, ես ընդունում եմ, որ կինը գլխին շոր գցի, ընդունում եմ դա, սիրելի հարցնող, երևի դուք չեք ընդունում, որ ասում եք, ախր գրված ա, ես ընդունում եմ իմ հոգևոր կյանքի մեջ իմ ներսի ցանկությունը, իմ ներսի կինը, պետք է անպայման գլուխը ծածկի, ես ընդունում եմ Աստծո խոսքը, գրված է, ես ընդունում եմ, իսկ այն մարդիկ, որ գրով են առաջնորդում, խախտումներ շատ-շատ են անում, նրանք չեն ընդունում, սիրելիներ, ասեմ պարզ մի քանի օրինակներ, որ ամենից էլ պարզ լինի, գրված է նաև, ոնց որ փորձիչը փորձում էր Քրիստոսին, կհիշեք, բոլորը Աստվածաշնչից էր ասում, բայց Քրիստոսը ասում էր, գրված է նաև, նաև գրված է, տեսեք, որ ձեր արտում մի ձևի սեր ցանեք, գրված է Աստվածաշնչի մեջ, ցանում եք դուք, եթե գյուղում եք ապրում, ես գյուղում եմ ապրում, մի արտում մի ձևի սեր չեմ ցանե, մեր հայատում, մեր բաղչում, հենց իմի մեր բաղչի մեջ կարտոշկա, լոբի, կանաչեղեններ տարբեր, պամիդոր, վարունգ, կլուբնիկ, չգիտեմ ինչ, ինչ, լիքը ընդեղ բաներ կան, բայց Աստված պատվերա տալի մի ձևի սեր ցանա, ես դա հասկանալով խախտում եմ, ասում նշանակում Աստծո պատվիրանին դեմ եմ կենեմ, բայց ես հոգևոր եմ դա հասկանում, մարմնավոր չեմ հասկանում, սիրելի հարստվող, կինը գլխին շոր կապի, անցած անգամ մի հատ քույրիկ երեկ է մեր տունը վիճում էր իմ հետ, բահամոտ չի, վայելա կինը գլուխը բաց բան անի, Աստծո առաջին կանգնի, ու ինքը գլուխը բաց էր, 70 անց կին էր ինքը, ու իր գլուխը բաց էր, սպիտակ մազերով սենց, ախր ես մտածում եմ, ասում եմ, ախր ձեր գլուխը հենց իմի փագաս չի էլի, ոնց է դուք, ստիպում թե պետք է կինը գլուխը ծածկի, մեկեր սենց կանգնես, հա դե հիմա փագաս չի, բայց դե պաշտանմունքի վախտը, Աստծո ներկայության վախտը, փագում եմ ես իմ գլուխը, գլխաշոր եմ կապը, լավ ասում եմ, Աստված ասես, որ դե 2-3 հոգին դե ես ներկա եմ, հենց իմի Աստված ներկա չի ստե, սենց կայնալ ներկա, բախի չես գլուխը ծածկեմ, դե հիմի այդ մասին չի խոսքը, հիմիկվա ընդհանրապես, կինը բաց ճանապարհներա փնտրեմ մոլոր, որ դուրս գա այդ խոսակցության միջից, բայց չի կարա, սիրելիներ, հասկացեք, որտեղ մտա գնաց է իր միտքը, ինչի համար է մտա գնաց, որտեղ մարմնավոր ձևով ա նայեմ գրքին, մարմնավոր ձևով ա ընդունեմ, այնինչ Հիսուսն ասեց, քննեք գրքերը, եթե դուք հույս ունեք, որ այդ մարմնավոր գիրը ձեզի պետքա փրկի, քննեք, տեսեք, որ բոլորի իմ մասին են գրել, բոլորը հոգու մասին են գրել, Աստված հոգի ա, վեր պետք է, վերջապես այս ժամանակները, վերջի ժամանակներում ես համոզված եմ, որ շատերի միտքը պետք է լուսավորվի, պետք է բացվի, Աստվածանից այս ժամանակաշրջանը, ժամանակաընթացքը, որ ասում է սուրբ ավելի սրբվի, պիրծ ավելի պղծվի, պետք է շատերի միտքը բացվի, արդեն Աստծո խոսքը լճացումը դարձե, արդեն ձանձրանում են շատ մարդիկ, արդեն կրկնում ու կրկնում են նույն բանը, տարիներով, երկար տարիներով, նույն բանը ասում են,
դա հոտը հասկանում եք ջուրը եթե երկար գոլ տված մի տեղ մնա ճահիճա դառնում հոտը կորցնում է իր ջրի ընդունակությունը արդեն թույնավոր կդառնա այդ ջուրը քեզի մի թողեք շարժեք այդ ջուրը անընդհատ շարժման մեջ տվեք թող կյանք ունենա թող կյանք լինի այդ ջուրը ձեր մեջ աստվածաշունչն ասում է շաբաթ օրը պահեք գրված է քուրիկ ջան դու ասում ես ախր պարզ գրված է 11-րդ գլխի մեջ կորինթացիների որ կինը գլխին շորքցի ախր քուրիկ ջան պարզ գրված է շաբաթը պահեք 10 պատվիրանների մեջ եւ ղեվտացիների եւ ելիս եւ թվով շատ տեղ իրա գրված շաբաթը պահեք պարզ գրված է ինչի՞ չենք պահում շաբաթը քրիստոս աստու խոստն ասեց որ հավիտենական կանոնը լինի սա ձեզի հավիտենական ես պահում եմ այսօր շաբաթը բայց դուք չեք պահում շաբաթը այսօր չեք պահում ինչի՞ համար դուք մարմնավոր եք հասկանում դե մարմնավոր պահեք շաբաթը չեք պահում տես խախտում եք դու իսկ ես հոգևոր եմ հասկանում շաբաթը ու հոգևոր եմ պահում եմ այդ հանգիստի մեջ ես պահում եմ կատարում եմ աստու խոսքը իսկ դուք չեք պահում չեք կատարում զոհանելու համար ասում է բոլորը զոհանեն մեզ պատվիրաններա տված գարմորթեն անարատ մի տարեկան եւ այլը քրիստոսը մեր համար զոհել է դրա համար մենք զոհ չենք անում ոչ ես այսօր զոհ եմ անում քրիստոսն էլ ինքը զոհվեց զոհ արեց Երբ որ ես այսօր խոնարհվում եմ աղքատին սրտով, այն ցանկությունովս մի բան եմ տալի, մի կտոր հաց եմ տալի, որ ուտի մի բաժակ սառը, ջուր եմ տալի, որ խմի, դա զոհն է իմ։ Եթե այդ զոհը լինի անառատ, այսինքն հականջը կտրած, աչքը կտրած, քորը թոփա չլի, ջարդվածտեղ չունենա, նշանակում ամբողջ իմ սրտի ցանկությունով այն կնոջ, ցանկությունը ամբողջ ցանկությունով ես արեցի, դի տվեցի իրան։ Աստու առաջ ընդունելի է այդ իմ զոհը։ Ես անում եմ զոհ, ինչև այսօր էլ անում եմ այդ զոհաբերությունը։ Ես քանի որ հոգևոր եմ հասկանում աստվածաշունչը, հոգևոր եմ անում այդ զոհը։ Դու եթե մարմնավոր ես հասկանում, ասում ես ախր գրված է, ինչի՞ չես անում այդ զոհաբերությունը, բա։ Էլ ինչ, լիքը տեղեր կա, լիքը բաներ կա, սիրեններ, գրված աստվածաշնչի մեջ, քո արտումը մի ձևի սեմ ցանես, խոսացինք մի քիչ առաջ։ Նույն այդ իրավիճակի մեջ գրված է, որ քո հակի հանդերձը մի քանից գործված լինի։ Մենք այսօր գիտենք, որ ամեն խանութում վաճառված շորերն էլ երկու քթանից են՝ բուրդ եւ սինթետիկ։ Բամբակ երկու-երեք քթաներից է խառնված գործում։ Աստված պատվիրա տալի, որ մի քթանից հաղթվի։ Ինչ են խախտում։ Ինչ են խախտում, կարեք ասեք։ Ախր գրված է, մի քիչ առաջ դուք ասացիք 11-րդ գլխում պարզ գրված է։ Պարզ գրված է դա, մի քթանից լինի ձեր հագուստը։ Հավիտենական կանոնն է լիսա ձեր մեջ։ Ինչ ենք խախտում կամ ինչի բանի տեղ չենք դնում։ Ինչի այդ մասին չենք խարոզում, չեն խոսում։ Ինչ ենք մենք կարդալուց այդ տեղը անտեսում ու անցնում։ Որտեղ մարմնավոր ենք, մարմնավորը հակառակը հոգևորին, մարմնավոր խորհուրդը մահ է։ Պարզ եմ ասում, մահ է, եկեք մարմնավոր խորհուրդ չանենք իրենք։ Ես պահում եմ, մի քթանից է իմ հագուստը։ Իմ շնորհքը մի քթանից է, երկու քթանից չի խառնված չի։ Արտում ես որ մի ձևի սերմ եմ ցանում ես ես որ մի քիչ առաջ ասի ես այնա ցանած դա մարմնավոր է ես դրան չեմ նայում իմ հոգևոր արտի մեջ մի հատ սրբություն է ցանած մի ձևի սերմ աստվածային հոգին է ցանված իմ մեջ վերջ տեսեք որ ես կատարում եմ այդ խոսքը ասու խոսքը իսկ դուք ցանկս եք անեմ չեք կատարեմ դե եթե մարմնավորը կատարեք շաբաթը պահեք սեմ բան արեք եւ այլ ես ինչ որ ասեցի մի քիչ առաջ բոլորը դե կատարեք տեսնում եք որ բաբելոն է ձեր մեջ խառնաշփոթությունը դուք չգիտեք ինչ եք անում Ու ի՞նչ կասի ձեզ, ռոբոտի պես կատարում եք։ Չեք էլ իմանում ինչ ասում, ինչ չասում, ասողն էլ չի իմանում ինչ ասում ձեզ։ Չգիտեմ, լիքս դե տեղեր կհաներեմ, ժամանակ չկա, ժամանակի առումով ես կուզեմ ավարտեմ այսքանով, այսքանով սիրելի հարցնող, երբեք նորից եմ կրկնում, եթե Աստված բաց արեց քո միտքը գլխաշորի մասին, եթե բաց արեց հենց նոր մի գնա քո եկեղեցի ու մի վիճվի իրանց հետ։ Մի ասա դուք սխալ եք, ճիշտը սենց է, հոգևոր պես երբեք դες բան չանես։ Սատանեն պատրաստ զենքը ձերքին է, նիզակը ձերքի սպասման։ Երբ պետք է դες բան անես, որ քեզի հոգևոր իմաստով քեզի տկարացնի, խեղճացնի, առհամարի քեզի մնացածի կողմից իր զորքով հարցակի կորեն, ոչինչ չասնի մի խոսքով։ Ու քո վրա մեծ տկարություն կգա, մեծ խռովություն կգա։ Դա այդպես չանես։ Իմաստաբար վարվի, դա քո հոգու մեջ ընդունա ու Աստված անպայման քեզ ցույց կտա այդ քո հասկացածը օգտագործելու, թե որտե օգտագործես, ում օգտագործես, ում մոտ խոսաս, որ օգուտ տա, որ բերք տա, որ արդյունք տա։ Դրա համար սիրելիներ, նորից եմ կրկնում, ամեն բան, ամեն հասկացողություն ունենալուց հետո իմաստությունով վարվեք դրա հետ։ Ես ունեմ սերմ, վարունքի սերմ ունեմ։
Ես եթե վարունգը ստեղից այդամ հողի մոտ, ցես բռով վարունգը գցեմ ընդեց երմերը, ու թողեմ գամ ու ուզենամ այդամ վարունգ հավաքեմ, չեմ կարող։ Իմաստություն կա դրա համար։ Պետք է հողը հերկես։ Պետք է բացես, վարունգի սերմը դնես, սպասես մինչև ծլի կամ ջրես, երբ ջրես, ինչ պարտանյութ տաս, եթե ուզում ես դու բերք ստանաս, պետք է այսքան աշխատանք տանես։ Պետք է իմաստությամբ գործես այն ինչ որ պահանջում է վարունգը աճելու համար։ Նույնն էլ ասու խոսնա, եթե ուզում ես քո խոսածածը օգուտ տա, տեսեք սիրելիներ, ես կարամ գնամ մտնեմ եկեղեցի, մի եկեղեցի դուրը բացեմ ու պարզ ասեմ, դուք սխալ եք, դուք մեղավոր եք, Աստված ինձ ուղարկեց, ասեմ ձեզի, որ դուք սես, դուք ունեց գլխի գլխաշորը կամ մազերը կտրում են կամ ինինես, տես չի սենսը, կարամ ասեմ, եւ ես բոլորը ճիշտ կլինի, որ ես ասեմ, բայց մի հատ ցավ կա, որ ամբողջացնում ասրան, որ օգուտ չի տա այդ իմ ասածը, հակառակը կվնասեմ ես իրանց։ Բրո, վարունգի սերմը չեմ կարա գցեմ ու վարուններ հավաքեմ, վնաս կտամ, կպչանա այդ սերմն էլ կետա։ Դրա համար իմաստություն ապեց իրեն է, իսկ մեր իմաստության գլուխը ղեկավարը Քրիստոսն է, ինքը արդեն ձեզ կառաջնորդի դրա մեջ, ամեն իրավիճակի մեջ, մենակ դուք իրան ասեք, հա, հա ես սիրում եմ խոնարհություն, հա ես ինձի որ անպատվեն էլ, Քրիստոսն ասում է, ես հանձ առա խաչ, ես գիտեի որ պետք է գամ խաչվեմ, միշտ աշակերտներին ասում էր, երրորդ օրը պետք է ինձ ծեծեն, հալածեն, անարգե, խաչեն, երրորդ օրը ես պիտի հարություն առնեմ։ Միշտ ինքը գալիքը ասում էր, դուք էլ ձեր գալիքը սենց իմացեք, դուք էլ իմացեք, որ պետք է ճշմարության խոսքը ասելուց անարգեն, հալածեն, դադեն, բամբասեն, մոլորված համարեն քեզ։ Դու ասա հա տեր, եթե քո անունի համար, եթե քո կամքն է, հա, եթե հնարավոր է հեռու տալ այդ բաժակ ինձանից, ոնց որ Քրիստոս աղոթեց, եթե չէ քո կամքը լինի, ես համաձայն եմ, ես միշտ իմ աղոթների մեջ տենց եմ աղոթում սիրելիներ։ Հա տեր, ես այն երկնքի արքայության մասին, որ լսում եմ, մարմինս սես փշաքաղվում է, ես մի րոպե շուտ եմ ուզում այդ համ, հավատացեք, ցավով ու լիքես, դադով ու բամբասակով իմ հարազատ եղբայրի տարիներով ես իր այդ ապաշխարել եմ եկեղեցում, այսօր ծիծաղը մա քմծիծաղա տալում առ համար եմ ինձի, ինչի համար, որ ես հոգևոր եմ խոսում ինքը մարմնավոր, դա ցավ է, մեզ ցավ է, հասկանում եք, դրա համար ես չեմ ուզում երկրի վրա, ոս առաքյալի խոսքերի ասացի պես, ոյս միշտ խանգարում ասես պահերի մեջ, ոչինչ, էլ ու չի խանգարում, ու վրա չի ազդեմ, թող չազդի ձեր վրա էլ, իրականում սա մենք չենք հասկանում, բայց մեր համբերությունն է կատարել գործում։ Լավ, սիրելի քուրս եւ պարը, սիրելի հարց տվող, ինձ թվում է այսքանը հերիք է այսօր, ով էլ ձեզ թողի, ով էլ ձեր հետ չլինի, Աստված երբեք չի թողի ձեզ, այս նշանաբանը ունեցեք ձեր մեջ, եւ իմաստությունը, ամենակարևորը սուրբ իմաստությունը, սիրո իմաստությունով շարժվեք ու առաջնորդվեք, ինչ էլ որ կանեք։ Ես մի ժամանակ կնոջս վրա գոռում էի, ջղայնանում էի, մի ասենք թեթև սխալ էր թույլ տալի, հետո Աստված ինձ հասկացրեց, հետո ինչ որ կինը տա, ես հասկանում էի, որ կինը սա իշխանությունն է, իր վրա պետք է գոռալով մի բան հասկացնեմ իրան, ոչ, ասու պատկերով ստեղծված մարդ է նա, դրա համար իմաստաբար եմ ես վարվում, որ մենք մեկը լինենք, մեկանանք, որ ասու խոսքը կատարվի, եթե իմաստաբար չվարվեմ, մենք իրար հետ կլինենք, բայց իրար հետ մեկ չենք լինի, ասու խոսքն ասում է թող, դրա համար մարդը կթողի իր հորը եւ մորը կհարի իր կնոջը, այսօր սիրելիներ գրված է, այդ խոսքն էլ է գրված, բայց ինչի՞ չեն կատարում, ինչի՞ չեն մարդիկ թողում իրանց հորն ու մորը, եթե նույն ես նկատի ունեմ եկեղեցում ինչի՞ չի ընդունված էդի, ամուսնացել ես, թող հորն ու մորդ գնա առանցի կնոջդ հետ ապրի, սա աշխարհի մարդիկ ավելի շատ են անում, ժամանակակից աշխարհի մարդիկ սիրում են մենակ առանցին ամուսիններով ապրեն, քան թե հոգևորները դες չեն անում, բա գրված է քույրիկ ջան, գրված է, ինչի՞ չէ դենց վարվում, ես իրավիճակը մենք իմաստաբար նայելով կյանքի իրավիճակին մենք օգտագործում ենք այնպես, ինչպես որ այդ րոպեին պետք է, այդ ժամանակ հարկն է, ես հիմի մորս թողել եմ, եկել եմ Ռուսաստան, ինչի համար եմ թողել, որտեվ աղբեր ունեմ ընդեղ, իմ փոքր աղբերը 20 տարի ինձանից փոքր աղբերս, իմ աղբերս ամուսնացած, մորս հետ է յուղում, մեր տան մեջ է, իսկ եթե աղբեր չունենայի ես կթողեի մորս գա այստեղ ապրեի, մեծ կնիկ
մենակ կնի ամուսին չունի, թողի իրան է տունը, ես գա այստեղ կնոջս էլ, հա առանցին։ Սայա սու կամքը, սայա սու զածը, գրված ա չէ, մարդը կթողի իրա հորնում, որ իրա կնոջը կհարի, չէ որ սա հոգևոր միտք ա, հոգևոր խորհուրդ ա։ Բա ինչի՞ չես սա, եթե մարմնավոր եք հասկանում, գրված ա, գրված ա, ինչի՞ չես սա քարոզում եկեղեցիներում։ Ինչի են ես խոսքը ծռեմ, դե պիտի մորդ նայես, պետք ա ուշ դարձնես, մեծ կնի գա, ախր գրված ա, որ թող ու հորնում որդ, թող քո կնոջը հարա։ Տեսնում եք, որ չի, այնքան բան կա գրված Աստվածաշնչի մեջ, որ մենք չենք կատարում։ Մենք նմանվում ենք կեղծավորի, ինչ որ խոսում են մեզ կամ ինչ որ կարդում ենք հասկանում ենք, մի թեթև ենք հասկանում, նա ենք անում ու վարվում, այդպես ենք վարվում, բայց ինչ որ չենք հասկանում, թողում ենք, առենք համարում, տրորում անցնում ենք, բայց չէ որ ես Աստվածաշունչ ես ամբողջը Քրիստոսն ա, ես չեմ կարող ասեմ, Քրիստոս, քեզ սիրում եմ, բայց այն ականջը դուրս չի գալի, կտրում կցմեմ այն կողմ, չի լի սենց, հասկացեք, Աստվածաշունչի մեջ գրված ա կինը թող գլուխը ծածկի, սիրելի քույրիկ կամ եղբայր, սիրելի հարստվող, թող գլուխը ծածկի, գլխի մեջ ինչն ա մտնում, աշկերը քիթը բերան ականջը, չխի չենք բա ծածկում աշկերը քիթը բերան ականջն է, ինչ են այսքան տեղը ծածկում, այն էլ մի հատ հաշտինակ ենք ծմի, մի չգիտեմ, յանից է ծածկում են, ասում են գլուխը ծածկի, միթե իմ աշկերը գլխից վրա չեն, խենք ասու խոսքը ծռեմ ուրիշ ձևի անեմ, ստեղներս մենակ ծածկում, տեսնում եք որ մարմնավորը հնարավոր չի պահել, սիրելներ, շաբաթը պահեք, շաբաթը ինչի չենք պահեմ, 7 տարի ասում աշխատելուց հետո հանդը, քո այգին, 7-րդ տարին թող լինի հանգստի տարի, ոչ մի բան չանես, ոչ մի բան չխաղես, այգի դաժե խաղողին ձեռք չտաս, հավատացյալները ովքեր ապրում եք գյուղերում, դուք անում եք տենց, բախեք ասու խոսքը փոխը, չէ որ գրված ասու խոսքի մեջ, եւ այլը, եթե ես սենց մտաբերեմ լիքը բաներ կան Աստվածաշնչի մեջ գրված, եւ մենք մարմնավոր, միշտ կեղծավոր, միշտ հեռու Աստվածանից, միշտ ասում թշնամի մարդիկ ենք դառնում, հավատացյալներ ենք դառնում, դրա համար թողեք մարմինը, միշտ ասում եմ ես, թողեք մտեք հոգու մեջ, մտեք սիրո մեջ, ձերներ, այս ժամանակ արդեն Աստված ձեզ կառաջնորդի, դուք չեք էլ իմանա արդեն ոնց ես բարին անում, ես ոնց եղավ ես բանը ճիշտ վարվեցիր, ճիշտ արեցիր, ճիշտ հասկացար, հասկանում ես, մարդիկ կան շապատներով նստեմ, քննեմ, գրեմ, կարդում են Աստվածաշունչը ստեղից ընդեղից, որ մի երկու բան կոսպենտավորեն, որպեսզի լինեն քարոզ անեն, ես գիրքը փած, ամեն լուբոյ Աստվածաշնչի, լուբոյ կետ, լուբոյ հատված, հենց հիմի ասա, ես հենց հիմի պատասխանեմ քեզ ճիշտը, այդ որտեղ ուզ, ոնց, որտեղ հոգու մեջ եմ ես, հոգով կարամ ճիշտը պատասխանեմ, իսկ մարմնով չի լինում, միտեղ պետք է անպայման զանց հանի, որ այդ հարցի պատասխանը ինքը կարենա քարոզի, անպայման միտեղ պետք է ծածկի, որ դա կարենա քարոզի այդ միտքը, մի խոսքով սիրելի քույրիկ կամ եղբայր, սիրելի հարստվող, ես չասեցի որ դուք տխրեք, ես ասեցի որ ձեր մտքերը բացվի ու ձեր հոգին ցնցա ուրախությունից, ուրախացեք որ մի հայտություն էլ ստացաք այսօր եւ տիրոջ ավելի մոտեցաք, տերն էլ ձեզ կմոտենա, տերն էլ ձեզ ա մոտենա, Տերը օրհնելով օրհնի ձեզ, սիրելիներ, օրհնելով օրհնի, աղոթում եմ, որ բոլորիս մտքերն էլ բացվի, բոլորս էլ գնալով մի օրը իզուր չհասկացնենք, այս մի օրվա մեջ ինչ որ մի քայլով մոտենանք Աստծուն, մեր կյանքի ընթացքում, մեր այս աշխարհի վրա ապրած ժամանակ ընթացքում, այսքանը, եղեք օրհնված, եղեք զորացած, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։